Ձեզ եմ ներկայացնում մեր սենյակային բույսերը և կպատմեմ, թե ինչպես պետք է խնամել նրանց։ Մասնագետները հաճախ են խորհուրդ տալիս, որ առողջ սենյակային բույսեր ունենալու համար անհրաժեշտ է հաճախ ջրել խաշած բանջարեղենի, բրնձի կամ ձվի ջրով։ Այդ ջուրը հարուստ է հանքային նյութերով և կենսանյութերով, որն դրական ազդեցություն է թողնում բույսի աճի վրա, բայց բույսերը ջրելը և մշակելը մեխանիկական գործընթաց չպետք է դարձնել և յուրաքանչյուրին պետք է առանձնահատուկ մոտեցում ցուցաբերել։ Ծաղիկները ջրելու անհրաժեշտության մասին կարելի է իմանալ ծայրից սրած փայտի Մցնել փայտիկը մինչև թաղարի հատակը, եթե հանելուց հետո չորը, վրան չկան հողի կոշտուկներ, ուրեմն պետք է ջրել։ Երբ տեսնում եմ ծաղկի տերևները դեղնել են հիմնամասից, ուրեմն նշանակում է, որ ամենահին արմատների մոտ առաջ ջուր է հավաքվել։ Ցողունի ամբողջ երկայնքով դեղնած տերևները վկայում են բարձր խոնավության մասին։ Եթե բույսի տերևները կծկվել են, թառամել, ուրեմն օդափոխությունը նորմալ չէ, դրա համար պետք է փխրեցնել հողը։ Եթե ծաղկի տերևները պտտվում են դեպի վար, ուրեմն կարիք կա ջրելու։ Իսկ եթե ծաղկի տերևների եզրերը չորանում են, փշրվում, ուրեմն անհրաժեշտ է ծաղկի մոտ տափակ ամանով ջուր դնել։